Մեծ արկու պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ելույթի իրավունք վերցրեցի, որովհետև չէի հասցրել հարց տալ, պարոն Սաղաթելյանը կրկին այստեղ չէ, միջալոց վերջին ամբողջ ընթացքում, որ նա պիտի ընտրվի, հիմնականում դահլիճում չի լինում, սա խնդրում եմ անպայման ֆիքսեք։ Բայց մինչև հարցս, հնարավորություն քանի ունեմ, ուզում եմ անդրադառնամ պարոն Գեղամ Նազարյանին։ Պարոն Նազարյան, մի քանի ժամ է անցել, որ մենք ընտրում ենք Իշխան Սաղաթելյանին։ Դուք այստեղ խոսում էիք այն մասին, որ տարբեր գյուղերում, շրջաններում ժողովուրդը սպասում է, որ մենք պիտի հարց լուծենք, մանդատ ենք ստացել այստեղ գործ անելու։ Միանշանակ ձեզ հետ համաձայնը։ Նիստերը մեկնարկել են 2 շաբթի օրը, այսօր արդեն 5 շաբթի է։ Մենք ընդամենը ընտրել ենք 3, կատարել ենք 3 ընտրություն։ Եթե ամեն մեկին միջինում հատկացնենք 2 ժամ, մենք 1 օրվա ընթացքում ընտրությունը կկատարենք, կվերջացնենք։ Ինչ ենք արել մենք 2 շաբթի, 3 շաբթի, 4 շաբթի օրերին։ Դուք ելույթներ եք ունեցել, ելույթներ թեմային բացարձակ չվերաբերող։ Ես հասկանում եմ, մանիպուլյացիան չափ ունի, սահման ունի, ես էլ մասնագիտության բերումով լավ տիրապետում եմ դրան։ Ժողովրդին պետք է անպայման ասել, այ այսպես մենք եկել ենք գործ անելու, քաղաքացիական պայմանագիրը մեզ թույլ չի տալիս, փաստերով խոսենք։ 3-րդ, 4-րդ օրն է, մենք ամեն օր լսում ենք նույն թեմայի մասին, ուղղակի տեսնենք, թե ձեզանից ով ավելի այսպես բոցաշունչ ելույթ կունենա մեր սահմանների, չգիտեմ, կապիտուլյացիա և մնացած բոլոր սարսափելի բաների մասին։ Մենք էլ ենք ակնկալում, որ դուք եկել եք, որպեսզի մենք միասին համագործակցենք, չնայած ես սովորաբար փորձում եմ հնարավորինս մեղմ լինել և խաղաղության աղավն ու դերակատարում ունենալ, բայց հավատացնում եմ ձեզ, այնպես չի, որ մենք գիշերները չենք քնում ու երազում ենք ձեզ հետ կոնստրուկտիվ համագործակցություն ունենանք, բայց մերս համար առաջնահերթ է երկրի ապագան, երկրի ստեղծված ճգնաժամային իրավիճակը, ու նույնիսկ ես, որ իմ նախկին ընկերների կողմից հալածվել եմ ամբողջ ձեր 17 պլուսի և դրան նախորդող շրջանում, նույնիսկ ինձ, որ դժվար է իմ նախկին ընկերների դեմքին նայելու բարևել, պատրաստ եմ մի կերպ հանդուրժել այստեղ բոլորիդ և միասին գործ անենք, բայց մի եկեք էստեղ ասեք, որ մենք ենք ձեզ խանգարում, 4-րդ օրն է, դուք խոսում եք մի թեմայի մասին, սա այսպես։ Հիմա հարցերս Իշխան Սաղաթելյանին, նախ, երբ որ երթման մասին հարց եղավ, և պարոն Սաղաթելյանը հստակ նշեց, որ նա երթվել է 1 անգամ 20 տարի առաջ, կուսակցական երթում է տվել, ուզում եմ որպեսի հստակ պատասխանի, արդյոք որպես պատգամավոր ազգային ժողովի ամբիոնից երթումը ծառայել պետականությանը և պահպանել օրենքը հակասում էր դաշնակցության երթմնակալության արարողությանը, սա 1, և 2-րդը, երբ ամեն ելույթի ժամանակ Իշխան Սաղաթելյանը գալիս է այստեղ, կանգնում է ու սպառնում է մեզ, հստակ թողասի ինչ է անելու։ Լավ էր ասում մեր նախկին գործընկերները, այդ մեզ սպառնում եք, թող հստակ ասի, այդ ինչ է անելու, թե չէ ինչ։ Բոլորս այստեղ տիրապետում ենք բոլոր բառապաշարներին, ես ձեզ հավատացնում եմ, մեզ մի թերագնահատեք, բայց քանի դեռ մենք հանգիստ այստեղ նստած ձեզ հորդորում ենք գալ համագործակցության, ընկերություն ոչ մեկ ձեզ հետ չի ուզում անել, հավատացեք, բայց հանուն հայրենիքի բոլորն էլ պատրաստ են համագործակցության։ Իհարկե, ձեր մեջ էլ կան, բայց այս պահին ոչ մեկ ձեզ չի խնդրում ընկերություն անել, ժամանակը ցույց կտա, եթե բոլորիս կմիավորի պետական շահը, հայրենասիրությունը, այլ ոչ թե այն պլանավորած եկել ենք, որ անընդհատ ժողովրդին, դուք եք էստեղից ասում, սուտ այնքան եք ասում, մինչև ժողովուրդը հավատա, ձեզանից ենք սովորել, եթե նույնիսկ այդպես է։ Նու ես կրկնում եմ, բարերիս ուշադիր եղեք, պարոն Մանուկյան, եթե նույնիսկ այդպես է, որտեղ դուք եք հարցում, վարպետ եք, վարպետ, 4-րդ օրն է, նույն թեմաները, այնքան եք ասում, մինչև ձեզ թվում է ժողովրդը, նույնիսկ արդեն փաստ ունեք, որ ժողովրդը դրան չի հավատում, ընտրություններ են եղել։ Խնդրում եմ լրություն։ Եկեք չխորանանք այդ հարցերի մեջ, մենք դրան քննարկելու այնքան ժամանակ ենք ունենալու, ժողովրդ ջան, առջևում տարիներ են։
Արչևում տարիներ են, ու հենց ձեզանից է դա սկսվում, այսինքն դուք կանցնեք բուն թեմային, հավատացնում եմ ձեզ, մենք կանցնենք բուն թեմային, մեզ 3 տարին նախորդ բավարար է եղել, որպեսի կանոնակարգնել անգիր իմանանք, աշխատելու ոչն էլ իմանանք, օրենք կարդալու գրել էլ սովորենք, մեզ այստեղից մեզ դասեր մի տվեք, կամ գալիս եք համագործակցության, կամ էլ տեսնում եք ինչպես է ստացվում, դուք ասելու եք, մենք պատասխանելու ենք, կամ էլ ընդամենը այդ, նույնիսկ իմ նման ամենահանգիստ մեղմարդը, ինչ, Եկին Ստամբուլցյան, տեղից մի խոսացեք, պարոն Նազարյան, տեղից մի խոսացեք, հարգելի բանախոս, Տիկին Բադալյան, խնդրում եմ բանավեճի մի վերացեք։ Շնորհակալություն այստեղ։ Շնորհակալություն։